Գործունեությունը սկսել ենք ինվեստիցիոն ծրագրերից, կառուցապատող ենք եղել, կառուցել ենք մի շարք շենքեր, բնակելի եւ ոչ բնակելի, կառուցել ենք գործարաններ, դրանից հետո անցել ենք նաեւ ընդլայնման մեր գործունեության, մտել ենք հանքանքի արդյունաբերության մեջ, դրանից հետո անցել ենք մեկ այլ փուլ եւ զբաղվել ենք արդեն արդյունաբերությունով, այս պահին մենք զբաղվում ենք շատ լրջագույն արդյունաբերական գործարանով, նրան վերակառուցումով, դա Հրազդանի ցեմենտի գործարանն է։ Գործունեությունը ծավալվում է 14 ուղղությամբ, ձեռնարկությունները 17-ն են, որոնք ակտիվ գործում են այսօրվա դրությամբ։ Նրանք սպասարկում են հիմնականում այս գործունեությունները, որը որ մենք անում ենք, արդյունաբերություն, հանքարդյունաբերություն, անշարժ գույք եւ վարձակալության մեծ բիզնես ունենք նաեւ, որով զբաղվում ենք մեր կառուցապատած շինություններով, աուդիտորական գործունեություն ենք ծավալում եւ ավանդակության ծառայություն, որը որ սպասարկում է ընդհանրապես մեր բոլոր գործունեությունները։ Այս ամենը իրականացրել ենք 20 տարվա ընթացքում, բայց մենք շարունակելու ենք մեր գործունեությունը, մեր ներդնումն ենք շարունակելու մեր երկրի մեջ, եւ ոչ միայն դա արտացոլվում է գույքերի մեջ, մեր ներդնումը եւ արդյունաբերության, այլ մարդկային պոտենցիալի մեջ։ Մանուել Խաչատուրով, ես մեր ընկերության գլխավոր ֆինանսիստն եմ, ծնվել եմ ես Հայաստանում, մեծացել եմ Միացյալ Նահանգներում, սովորել եմ աշխարհի լավագույն համալսարաններից մեկում, Լոս Անջելեսի USC համալսարանում, այնտեղ ավարտել եմ որպես լավագույն ուսանողներից, Magna Cum Laude կոչումով։ Դրանից հետո ես գնացել եմ մագիստրատուրա նույն համալսարանում սովորել որպես ֆինանսիստ եւ աուդիտոր, եւ փորձ եմ աշխատանքային ձեռք բերել միջազգային խոշոր կազմակերպություններում։ Իսկ ես եղել եմ գլխավոր ֆինանսիստ աշխարհի մեծագույն բիոտեխնոլոգիական ընկերությունում, Amgen ընկերությունում, որից հետո ես նույնպես աշխատել եմ Deloitte ընկերությունում որպես ավակ աուդիտոր։ Որոշեցի, որ իմ փորձառությունը, գիտելիքը եւ կարողությունները պետք է օգուտան մեր երկրին, Հայաստանին, եւ տեղափոխվեցի Հայաստան։ Հայաստանում, այստեղ մեր ընկերությունում ես, ինչպես նշեցի, գլխավոր ֆինանսիստն եմ, ես անում եմ այստեղ ֆինանսական մոդելավորում, օգտագործում եմ իմ արտաքին կապերը, որպեսզի ներդրումներ բերենք Հայաստան, որպեսզի բիզնեսը զարգանա Հայաստանում, տնտեսական աճ ունենանք եւ աշխատանքային տեղեր ապահովված լինեն։ Օգտագործում ենք ամենաժամանակակից մեթոդաբանությունները, տեխնոլոգիաները եւ ֆինանսական կարողությունները, որպեսզի վերահսկողություն լինի, ֆինանսական վերլուծություններ լինեն եւ հաշվետվությունները լինեն ամենաբարձր ստանդարտներին համապատասխան։ Մենք ունենք պրոֆեսիոնալ թիմ, որը ոչ միայն աշխատում է մեր ընկերության համար, սպասարկում է մեր ուղղություններին, այնուհետև ուրիշ ընկերությունների համար, եւ կարող ենք այդ ընկերություններին առաջարկել մեր ծառայություններ, թե խորհրդատվական, թե աուդիտորական, թե ֆինանսական։ Վլադիմիր Խաչատուրովն եմ ես, մեծացել եմ Հայաստանում, 17 տարեկանից երբ որ լրացա, որոշեցի, որ մեկնեմ Միացյալ Նահանգներ, որպեսզի կրթություն ստանամ։ Այնտեղ անցկացրեցի մոտարապես 12 տարի եւ սովորեցի այնտեղ 3 համալսարաններում բարձրագույն կրթություններով վերադարձա։ Ես մասնագիտության մարքետոլոգ եմ եւ իմ ավարտելուց հետո ես Միացյալ Նահանգներում բազում կազմակերպությունների մեջ աշխատել եմ եւ փորձեմ ձեռք բերել, այնուհետեւ ուրիշ ձեռնարկություններին տրամադրել ենք մարքեթինգային մեր ծառայությունները։ Երբ որ իմ ծրագիրը վերջացրեցի Միացյալ Նահանգներով, որոշեցի, որ ժամանակ է եկել վերադառնալ հայրենիք։ Հայրենիք վերադառնալուց հետո հիմնեցինք մեկ ձեռնարկություն, որը զբաղվում է մեր բոլոր ապրանքատեսակների եւ ծառայությունների վաճառքով։ Մենք ստեղծեցինք ծրագիր, որի մեջ մենք լցնում ենք մեր ամբողջ հաճախորդների ինֆորմացիան, եւ այնուհետեւ ճիշտ ստրատեգիկ մոտեցումով մենք փորձում ենք իրականացնել վաճառքներ, որը կունենա մաքսիմալ արդյունք։ Մենք ունենք շատ բարդ կառավարման համակարգ, որը պահանջում է պրոֆեսիոնալ մոտեցում։ Քանի որ մեր գործունեությունը շատ լայնածավալ է, մենք հրավիրում ենք երիտասարդ եւ տաղանդավոր մասնագետների, որ գան եւ ներգրավեն մեր գործունեության մեջ։
Խաչատուր Սուլյանն եմ, աշխատում եմ Խաչատուրով գրուպում որպես վաճառքի մասնագետ եւ Խաչատուրով գրուպի մեջ կան մի շարք ընկերություններ։ Մենք օգտագործում ենք ամենանոր տեխնոլոգիաները ու այդ տեխնոլոգիաներով փորձում ենք գտնել նոր հաճախորդներ եւ սկսում ենք իրենց հետ կապ հաստատենք։ Մենք ունենք շատ ճկուն համակարգ համագործակցության, գտնում ենք ընկերություններ եւ գտնում ենք մարդկանց, որոնք որ կարող ենք մեր վաճառքը ապահովել։ Մենք ունենք մեծ թիմ, ամբողջ թիմով աշխատում ենք ընկերությունների հետ եւ ամեն անգամ ընդլայնվում ենք եւ նոր ծառայություններ ենք կատարում։ Բացի դրանից ապահովում ենք ամենաբարձր որակի տեխնոլոգիաները եւ նորարարություններ ենք մտցնում մեր տեխնոլոգիաների մեջ։ Ես Հասմիկ Քամչինգարյան, աշխատում եմ Խաչատուրով գրուպում որպես վաճառքի մասնագետ։ Այս կար ժամանակահատվածում, որ ես գտնվում եմ Խաչատուրով գրուպում, սա մի նոր հարթակ է երիտասարդության համար, որպեսզի զարգացնես քո պոտենցիալը եւ ունենաս քո լուման Հայաստան երկրի մեջ։ Ես կոչ եմ անում դու որպես երիտասարդ եկ եւ աշխատիր մեզ մոտ։ Առևտրի ձեռնարկություն ենք մի ստեղծում, կարելի ասել առևտրային բիրժա, որը զբաղվելու ենք ինչպես մեր ապրանքատեսականները, որը որ մենք արտադրում ենք դրա վաճառքով, այլ նաեւ շուկայում արտադրվող եւ առաջարկող ապրանքների վաճառքով մեծ մարքեթինգային դա ձեռնարկություն է լինելու, որը եւ այն ինչպես նաեւ զբաղվելու է ծառայությունների մատուցման վաճառքով։ Եվ սրա շուրջ մենք հիմի հավաքում ենք նոր մարդկանց, նոր մասնագետներ, որը որ այսօր շուկայում մեծ պահանջարկ կա վաճառքի եւ ինչպես նաեւ մասնագետների աշխատանքի կարիք կա, որը որ մենք ուզում ենք լրացնենք եւ շատ մեծ աշխատանքային տեղեր ապահովենք եւ ակտիվացնենք մեր վաճառքը։ Մեր հնարավորությունները չի սահմանափակվում միայն Հայաստանի սահմաններում եւ շուկայում վաճառքի, նաեւ արտ երկրներում վաճառելու, որտեղ մենք ունենք դրա փորձը։ Ունենք պարտներներ, որը որ այս պահին թե Եվրոպայում են գտնվում, մեր հետ աշխատում են, թե ինչպես նաեւ Ամերիկայում Միացյալ Նահանգներում, որոնց հետ ունենք մենք պայմանագրեր, եւ այդ պայմանագրերի հիման վրա մենք իրանց հետ նոր գործարքներ ենք անում։ Հրավիրում ենք մեր երկիր ներդնողներին։ Մենք ունենք մեծ ոլորտ, որտեղ որ մենք գնալու ենք ալտերնատիվ էներգետիկայի ոլորտը, արևային էներգետիկայով ենք մենք զբաղվում, հիմա նոր պրոյեկտներ ենք անում, նոր ներդնման ծրագրեր ենք անում կառուցապատման, թաղամասերի կառուցապատման։ Հիմա նոր ոլորտ ունենք, որ գյուղ արդյունաբերությամբ ենք ուզում զբաղվենք, եւ մենք դրա համար ձեռք ենք բերել մեծականակ հողեր, որտեղ որ լինելեն ջերմոցային տնտեսություններ։ Ինչպես նաեւ մենք հիմի նոր արտադրություններ ենք ուզում դնել, որը որ կապված է ինչպես գիպսի արտադրության հետ, այնպես էլ ցեմենտի արտադրության հետ, որը որ պատրաստվում ենք, որ արտահանենք արտ երկրներ, դրանով ապահովելով մեր տնտեսության համար արտահանման նոր ծավալներ։